Մեծ արգո պարոն նախագահ, ուրախ եմ ողջունել ձեզ և ձեր պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում։ Ձեր այցը շատ նշանակալից և ըստ էության պատմական է, որովհետև դուք առաջին նախագահն եք Իրաքի, որ այց եք ունենում Հայաստանի Հանրապետություն։ Մեր երկրների միջև հարուստ մշակութային և պատմական կապեր կան։ Պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ նաև տնտեսական կապերի որոշակի ակտիվություն է նկատվում և հույս ունեմ ձեր այցի արդյունքներով այդ տնտեսական համագործակցությունը ավելի կխորանա։ Իհարկե հիմա նաև աշխարհում և տարածաշրջանում բավականին բարդ իրավիճակ է և ուրախ կլինեմ ձեր գնահատականները լսել ընդհանուր իրավիճակի և լուծումների վերաբերյալ ձեր պատկերացումների մասին։ Մեծ արգո պարոն նախագահ, թույլ տվեք ևս մեկ անգամ ողջունել ձեզ Հայաստանի Հանրապետությունում և հույս հայտնել, որ մեր երկրների բարձրաստիճան պաշտոնյաների միջև փոխադարձ այցերը ավելի հաճախակի կդառնան ձեր այս պատմական այցի արդյունքներով։ Մեծ արգո պարոն վարչապետ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ ինձ և իմ ուղեկցող պատվիրակությանը ձեր երկրում ընդունելու համար։ Մենք երեք ենք ժամանել ձեր հանրապետություն և այսօր բավականին երկար ժամանակ ենք անցկացրել և այդ ժամանակը եղել է շատ հետաքրքրական, շատ արդյունավետ և շատ դրական Մեծ արգո պարոն նախագահի հետ հանդիպման ընթացքում։ Նախագահի հետ ունեցած հանդիպման ընթացքում մենք քննարկել ենք երկկողմ հարաբերությունների միջև առկա բազմաբևեր ասպարեզները և բնագավառները, ինչպես նաև խոսել ենք Իրաքում այժմյան իրավիճակի վերաբերյալ տարբեր զրույցներ և նաև անդրադարձ է արվել երկու երկրների միջև առկա համագործակցությանը տնտեսական և էկոնոմիկայի և քաղաքական ոլորտներում, այդ թվում նաև ավստրալիայի ոլորտում ապրակաշարժության հետ կապված և հույս ենք այդ ինչ-որ տեղ հնարավորի բանալի։ Սկզբում ցանկանում եմ կարեկցանքը և իմ աջակցությունը և ցավը հայտնել հայազգին տեղի ունեցած արհավիրքի, հայազգին ընդհանուր տեղի ունեցած արհավիրքի մասով, նկատրանում հայոց ցեղասպանությունը նախկինում տեղի ունեցած։ Ես անձամբ ներկայ եմ գտնվել հայոց ցեղասպանության 100-երորդ տարեցի միջոցառումներին, որոնք ծնվեցի հայաստանի հետ։ Կարևոր եմ համարում ընդգծել Երախում գործած հայկական համայնքի դերը և դերակատարումը, քանի որ իրապես իրենց առկայությունը եղել է դեռ շատ վաղ ժամանակներից, նույնիսկ Իրաքի ստեղծման պահերից սկսած, դրանից առաջ ևս մոտավորապես 10,000 տարի առաջվա մասին է խոսքը ընթանում և Իրաքի ժողովուրդը մեծ օգուտներ է կարողացել քաղել հայազգի ներկայացուցիչներից, դրանք լինեն բժիշկներ, գիտնականներ, տարբեր ասպարեզների մասնագետներ,